Բարի օր հարգելի հետևորդներ, եթերում է IBC լուրերի հատուկ թողարկումն է, ես Սվետլանա Պետրոսյանն եմ, նախ կարևորը համառոտ։ Ընտրողների մասնակցության նոր տվյալներն արդեն հայտնի են, քանի քաղաքացի է քվեարկել առաջին 3 ժամում։ Քաղաքական ուժերի առաջնորդներն ու թեկնածուներն արդեն կատարել են իրենց ընտրությունը, որտեղ եւ ինչ պայմաններում են նրանք քվեարկել։ Ընտրություններին մասնակցել է նաև Բագրատ Սրբազանը, որտեղ են ընտրությունների հետ կապված նոր քրեական գործ է հարուցվել, ում են ձերբակալել իրավապահները։ Հայաստանում շարունակվում է խորհրդարանական ընտրության քվեարկությունը։ Քվեարկությանը մեկնարկից 3 ժամ անց արդեն հայտնի են մասնակցության առաջին տվյալները։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի փոխանցմամբ մինչև ժամը 11-ը քվեարկել է 362,657 քաղաքացի կամ ընտրողների 14,48%-ը։ Համեմատության համար նշեմ, որ 2021 թվականի խորհրդարանական ընտրության նույն ժամի դրությամբ քվեարկել էր 316,289 ընտրող։ Առավոտյան ժամը 8-ից սկսած եւ 11-ի դրությամբ Հայաստանի Հանրապետությունում քվեարկել է 362,657 անձ։ Երևանում 849,488 ընտրողից մասնակցել է 122,856-ը։ Արագածոտնում 113,441 ընտրողից 16,779։ Արարատում 220,167 ընտրողից 31,556-ը։ Արմավիրում 226,337 ընտրողից 28,567-ը, Գեղարքունիքում 177,854 ընտրողից 23,093-ը, Լոռիում 213,301 ընտրողից 30,796-ը, Կոտայքում 240,528 ընտրողից 38,526-ը, Շիրակում 207,820 ընտրողից 26,178-ը, Սյունիքում 104,972 ընտրողից 18,775-ը, Վայոց ձորում 44,634 ընտրողից 7,061-ը, Տավուշում 103,434 ընտրողից 18,450-ը։ Խորհրդարանական ընտրությանը քվեարկության մասնակցում են ոչ միայն քաղաքացիները, այլ նաև քաղաքական ուժերի առաջնորդներն ու թեկնածուները։ Իսկ թե ովքեր են մասնակցել ընտրությանը, որ ընտրատեղամասեր են այցելել եւ ինչ մթնոլորտում է անցել ընտրությունը, տեսանյութում առանց մեկնաբանության։ Ոչ թե հակադրություններով մեզ զբաղացնենք, բոլորս իրար կյանքը դժվարացնենք։ Նաև այնպիսի ուժեղ երկիր, որ մենք վաղը մյուս օրը, մյուս սերունդները էլ ավելի ուժեղացնեն եւ ոչ թե նույն խնդրի առաջ կանգնեն։ Այսինքն, այս դասարանը փոխենք դրա համար։ Ու նաև ուզում եմ դիմեմ մեր բոլոր հայրենակիցներին։ Շուտ այսօր խնդրում եմ բոլորին 10 րոպեեր ընդամենը գնացեք ընտրության 10 րոպե արագ եկանք անձնակիրը վերցնում ես գալիս ես ինչքան հնարավոր շուտ օրվա վերջ մի թողեք որ հանկարծ ինչ որ բան չուշանակ գնացեք ընտրության բերեք մեծ փոփոխություն մեր բոլոր հայրենակիցներին շնորհակալ եմ բոլորից լավ օր ձեզ Mr. Karapetyan, Yes. Do you consider the elections free and fair? Սպասում եմ, որ հունիսի 7-ը մեր ժողովրդի պատմության մեջ կարա լինի բեկումնային եւ այսօր մեր ժողովուրդը հնարավորություն ունի լիարժեք փակելու այս ամոթի խայտարակության էջը եւ բեկում մտցնի մեր ժողովրդի պետության
պատմության մեջ։ Ամեն դեպքում քվեախցիկում մարդն իր խղճի հետ է, ինչ ուզում ես արա, մեկը իր խղճի հետ է մնում մենակ։ Ես խնդրում եմ, որ նրանք հաշվի առնեն, թե ով իսկապես կարող է երկիրը ղեկավարել, ով է հասկանում պետությունից, ով է պատկերացնում ինչ է նշանակում պետական կառավարման համակարգ։ Ոչ թե մարդիկ, որոնք կարող են ուրախությունների ժամանակ ուտել խմելով զբաղված լինել, այլ մարդիկ, ովքեր իսկապես քնած թե արթուն ուշադիր հետևում են, որպեսզի ամեն մեկի կյանքը լինի բարելավված, արդար։ Չեն կարող Հայաստանին զրկել Եվրասիական տնտեսական միության կարգավիճակից եւ Եվրասիական տնտեսական միությունում բոլոր որոշումները կայացվում են կոնսենսուսով եւ Հայաստանի Հանրապետությունը հետեւաբար ունի նաեւ վետոյի իրավունք եւ բոլոր երկրները, ինչու՞ միայն Հայաստանի Հանրապետությունը։ Ինչ վերաբերում է Հարակվեին, Հարակվե տեղի կունենա այն ժամանակ, երբ որ լինի Հարակվեի առարկա։ Շատ կարևոր է ապահովել իսկական լեգիտիմ իշխանություն, որ մենք վերջապես հնարավորություն ունենանք մենք որոշենք մեր երկրի ապագան, ոչ թե դրսից որոշենք։ Ընտրությանը մասնակցել են նաև հայ առաքելական եկեղեցու բարձրաստիճան հոգևորականները։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II Արշակ arքեպիսկոպոս Խաչատրյանի եւ այլ հոգևորականների հետ քվեարկել է Էջմիածնի 14 կոտորակ 11 ընտրատեղամասում։ Լրագրողների հետ զրույցում վեհափառը նշել է, որ իր ընտրությունը կատարել է հանուն Հայաստանի բարօրության, անվտանգության եւ խաղաղ ապագայի։ Մենք կատարեցինք մեր ընտրությունը աղոթքով եւ հայսով, որ Աստված անսասան պահի հայոց պետությունը, օրհնի մեր ժողովրդին հաղթահարելու մեր կյանքում առկա դժվարին ծանր այս փորձությունները եւ կերտելու հզոր, ապահով, անվտանգ, օրինահարկ եւ բարոր երկիր։ Աստված օգնական ու պահապան ազգիս հայոց։ Տիրոջ սերը, շնորհը եւ ողորմությունը թող լինի մեզ հետ եւ ողջ աշխարհի այսօր եւ միշտ ամեն։ Իր ընտրությունն արդեն կատարել է նաև Միքայել arքեպիսկոպոս Աջապահյանը։ Սրբազանը քվեարկել է Գյումրու 31 կոտորակ 44 ընտրատեղամասում։ Քվեարկությանը մասնակցել է նաև Բագրատ arքեպիսկոպոս Գալստանյանը։ Սրբազանը իր քաղաքացիական պարտքը կատարել է Իջևանում։ Հիշեցնեմ, որ նա դատարանի թույլտվությամբ է մասնակցում ընտրությանը եւ պետք է Երևան վերադառնա ժամը 16-ին։
Քվեարկությունից առաջ նա նաև կոչ է արել քաղաքացիներին մասնակցել ընտրությանը, ընդգծելով, որ յուրաքանչյուրի քվեն կարևոր է երկրի ապագայի համար։ Նախ այդ որևէ ընտրություն եւ այս պարագային սա յուրաքանչյուրի պատասխանատվությունը, կեղծավորությունը եւ բառիս ամենալայն իմաստով ասեմ խաբեությունը, երբ դու չես գնում քո պատասխանատվությունը չես դնում այս ամբողջ գործընթացի մեջ եւ ուրիշից հետո պահանջում ես, որ ինչ որ կերպով քո կյանքը բարեփոխվի կամ բարելավվի։ Հետևաբար ով չի գնալու ընտրության, ոչ թե կասեմ, որ իրավունք չունի վաղը մյուս օր խոսելու, այլ պարզապես ինքը պատճառը դառնում, որ իր կյանքը դառնա այնպիսին, ինչպիսին ուրիշներն են պատկերացնում, ոչ թե ինքը։ Եվ հետևաբար ես հրավիրում եմ, կոչ եմ անում այս կարևոր, շատ կարևոր հանգրվանին, որ ջրբաժան հանգրվան է մեր կյանքում։ Գնան ընտրության եւ ստանձնան այդ պատասխանատվությունը, ոչ միայն իրավունքը կիրառեն։ Քվեարկության մեկնարկից ընդամենը մի քանի ժամ անց արդեն տարբեր ընտրատեղամասերից ընտրախախտումների վերաբերյալ հազանգեր են ստացվել։ Դիտորդական առաքելություններն ու նախաձեռնությունները հայտնում են քվեարկության գաղտնիության հնարավոր խախտումների, բաց քվեարկության փորձերի, քարոզչական նյութերի առկայության եւ ընտրական ցուցակներում անհամապատասխանությունների մասին։ Իսկ թե ինչ են արձանագրել տեսախցիկները, դիտենք առանց մեկնաբանության։ Քիչ առաջ ԿՊ կուսակցության ներկայացուցիչը մոտեցավ բնակչին, ով օգնության կարիք ուներ եւ տղան հետներ, սպասում էր տղային, որ մոտենա եւ թիվ 3 քվեաթերթիկը դրել էր սկզբնամասում, ինքը ուղղորդեց, որ այդ թերթիկը տակը դնի, ես կողքն էի ու լսեցի, թե ինչպես է ահա այս անձնավորությունն ուղղորդում, որ փոխի թիվ 3 քվեաթերթիկը։ Ամբողջը վերցնում եք, մեկ քվեարկություն, որոնք որ չեք ուզում գցում եք քվեարկության մեջ, այս մի հատիկը դնում եք մեծ։ Այստեղ չի կարելի դրա խոսակցություն։ Ինչպես ստացվեց, որ մի հոգի փաստորեն քվեարկել է այստեղ մենք տեսանք Տիգրան Նիկողոսյան, առաջի քվեողը։ Աշխատակիցը համապատասխանությունը թվի չի տեսել ու թույլ են տվել։ Բայց հիմա այս թուղթը վավեր կհամարվի։ Անվավեր, իհարկե։ Սա անվավեր է, բայց հիմա ընտրողը չի իմանա, որ իր թուղթը անվավեր է համարվելու։ Ճիշտ ասած, ես ուզում եմ անվավեր, որովհետև այս բանին ընտրատարածքային տեղամասի նախագահան սպասում է Գիազոր Մարմինի եւ կենտրոնական ընտրական հանձնաժողովի որոշմանը, որպեսզի որոշում կայացնեն ու փոխանցեն ինձ որոշումը։ Թափանցում է այսի քվեախցիկի հետևերևումը։ Ընտրախախտումներ են նկատել նաև իմ գործընկերները, մասնավորապես Նոր Կեսարիայում։ Ահա խնդրեմ դիտենք կադրերը, ապա տաղավարում կհյուրընկալեմ իմ գործընկեր Սեդա Մակարյանին, որը կպատմի ընտրատեղամասերում արձանագրված դեպքերը։ Չեմ գնում ես մոտիկ առավոտանից այստեղ նստած եմ կռիվ եմ անում մի մոտեցեք ընտրողներին վստահված անցեք մի մոտեցեք բայց դուք էլ մոտեցաք հարգելի վստահված հենց նոր ասացիք է մոտեցեք այստեղ իրենք էլ չէին նույնը անում չէ իրանք գնացել են ընտրողի մոտ այստեղ կանգնած եմ ժողովուրդ ջան շար եք չէ ես հարցնում եմ ինչի պետք է այսինքն ինչ եք հարցնում ասացիք որ չպետք է այնտեղ կանգնի ճիշտ է ով Դուք ասացիք, որ մյուս վստահված անձինք չպետք է այնտեղ կանգնեն։ Այո, հիմա դուք այստեղ կանգնած եք։ Մի հատ կարող եք կադրը ցույց տալ, որ ես Իհարկե, մեր ուղիղ եթերում կարող եք տեսնել։ Դե ուրեմն այստեղ խնդիր չեմ դեմ, եթե տեսնեք արձանագրեք։ Շատ լավ, արձանագրված է։
Ես այժմ տաղավարում զրուցելու եմ իմ գործընկեր Սեդա Մակարյանի հետ։ Սեդա, վաղ առավոտից հետևում ես ընտրական գործընթացներին, եղել ես մի քանի ընտրատեղամասերում, ինչ էր կատարվում այնտեղ։ Առավոտվանից սկսել են Կերեբունի վարչական շրջանից, հենց դեռ ժամը 8 չկար առավոտյան, արդեն ընտրատեղամասերի մոտ մարդիկ շատ էին, շտապել էին գալ ընտրության, ակտիվ է ընտրություն ընթանում, մեր եղած ընտրատեղամասում, մեր նկարահանման պահին արդեն մի քանի տասնյակ մարդ կար, այսինքն ամբողջ գործընթացը ակտիվ է ընթանում, դե խախտումներ ևս նկատել ենք, բայց մինչև մեր տեսախցիկների արձանագրած խախտումներին անցնել է, ես ուզում եմ նշել, որ այս պահին մեր մյուս գործընկերները, ովքեր աշխատում են Նոր Կեսարիայից արձանագրել են մի շարք խախտումներ։ Իդեպ մենք քիչ առաջ դիտել ենք դա կադրերով, մեր հեռուստադիտողը արդեն տեղյակ է ինչի մասին ենք մենք խոսում։ Այո, մոտ 1 ժամ տևած ուղիղ եթերի ընթացքում ամեն ինչ մեր տեսախցիկները արձանագրել են, մասնավորապես վիճաբանություն սկսվել է քվեաթերթիկներից մեկի պատճառով, դրա վրա թանակ է հայտնվել Ուրախ Հայաստան կուսակցության վստահված անձը հորդորել է փոխել քվեաթերթիկը, որից հետո սկսել է վիճաբանություն քաղաքացիական պայմանագրի ներկայացուցչի հետ, փոխադարձ վիրավորանքներ, մեղադրանքներ, այնուհետև ավարտվել են այդ վիճաբանությունը, որից հետո նորից մեր տեսախցիկները ֆիքսել են, թե ինչպես են քաղաքացիական պայմանագրի վստահված անձին ուղղորդում քաղաքացիներին, բաց ուղղորդում ում ընտրել։ Հետո նաև Բաքում ընտրատեղամասի մի քանի տղամարդիկ նույն հատվածում երկար ժամանակ նստած են եղել, քաղաքացիները մոտեցել են նրանց ընտրությունից հետո, ասել են պարտքս կատարեցի, ապա հեռացել են, նշեմ, որ այդ տղամարդիկ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչներ են եղել, հետո քաղաքացիական պայմանագիր կուսակցության վստահված անձին մոտենում էին նաև արդեն ընտրատեղամասում ներսում քաղաքացիներ են մոտեցել, ձեռքով փորձել են բարևել, քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչը չի բարևել, բայց դրսում արդեն տեսախցիկներից այն կողմ ողջագուրվել են նույն ընտրողների հետ, ապա երբ մեր տեսախցիկները, մեր գործընկերները փորձել են այնտեղ գտնվող տղամարդկանցից հասկանալ քաղաքացիական պայմանագրի ներկայացուցիչներից ինչ են անում, ինչու են այդքան երկար նույն տեղում սպասում, ում են ուղղորդում, ինչ են ասում եւ ինչ են շարունակում պարտքս կատարեցի, պատասխանել են ուղղակի հովտեղի նստած ենք, ապա հեռացել են տարածքից շենքի հետև, նորից վերադարձել են, մի խոսքով այս ամեն ինչը 1 ժամ եւ ավելի մեր տեսախցիկների ուշադրության կենտրոնում է եղել, մոտավորապես նման մի բան մենք Երևանի թիվ 7 կոտրակ 3 ընտրատեղամասում Բաբաջանյան փողոցի վրա գտնվող մանկապարտեզներից մեկում տեսանք, մեզ ահազանգեցին, որ նորից քաղաքացիական պայմանագրի նախընտրական շտաբի ղեկավարը այնտեղ իր մեքենայով, սեփական մեքենայով, մենք մեքենայի պետհամարանիշներ ենք ֆիքսել, մարդկանց է բերում, տանում, ուղղորդում, նույն տեքստն են ընդ որում ասել, երբ քաղաքացիները դուրս են եկել, մոտեցել են մարդուն, ասել են պարտքս կատարեցի ու այդ քաղաքացիական պայմանագրի շտաբի ղեկավարը ասել է, որ կատարեցի, արի շենքի կլոր պատտվենք, խոսենք, այդպես հեռացել են։ Նա մենակ չի եղել, իր հետ եւս մեկ տղամարդ է եղել, մենք փորձեցինք հասկանալ ով է, իր հետևից գնացինք ընտրատեղամաս, մոտեցանք, տեսանք, որ նույն ընտրատեղամասի նախագահը եւս քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ է եւ այս միշտ երիտասարդը մոտեցավ նրան, խնդրեց, որ իրեն բեյջ տան, որովհետեւ ինքը նկատել էր, որ մենք էլ իրեն ենք նկատել, փորձեց գրանցվել, որպեսզի մեր մոտ հարցեր չառաջանան, բայց մոտեցավ քարտուղարուհուն ասաց, ինձ գրանցիր, բայց ես 7-ին եմ գալու, իհարկե չգրանցեց նրա, ասաց, երբ կգաս այդ ժամանակ կգրանցենք, նա էլ հեռացավ տարածքից, որովհետեւ նկատեց, որ մենք իրեն նկատել ենք։ Այսինքն ըստ քեզ այդ ամենը ուշադրություն շեղելու համար է արել։
Հա, որ ասի, որ ես օրինական եմ այստեղ, բայց ինքը ոչ վստահված անձ է եղել, ոչ մեկ չի, անգամ այդ ընտրատեղամասի ընտրող չէր ինքը։ Ուղղակի ամբողջ ընթացքում երկար ժամանակ տարածքում է եղել, ընտրողների հետ զրուցել է, տարել, բերել է իր մեքենայով էլի։ Մենք այդ ամեն ինչը ֆիքսել ենք տեսախցիկներով։ Ընտրախախտումների մասին թերևս այսքանը, նաև նկատում ենք, որ քանի որ հոսքը շատ է ընտրողների, լինում են, որ մեկ քվեախցիկում 2 հոգի են ընտրում, փորձում են հանձնաժողովի նախագահները, անդամները փորձում են կանխել, հաճախ չի ստացվում, որովհետև ընտրողները շատ լավ չեն տիրապետում ընտրական կարգին, բայց այո, մենք նկատել ենք, որ քվեախցիկներում մեկից ավելի հաճախ հանդիպում են ընտրողներ։ Սեդա, դու շփվել ես նաև հանձնաժողովի անդամների եւ դիտորդների հետ, ինչ մտահոգություններ կամ դիտարկումներ են նրանք ներկայացնում։ Երևի նշեցի, որ նշածներիցս մեկը հենց դրամասներ, հենց դիտորդներն ու հանձնաժողովի անդամներն են մտահոգվում, որ քաղաքացիները չգիտեն ընտրական կարգը լավ չեն տիրապետում, հիմնականում մեծահասակները եւ միջև կվերահսկեն իրավիճակը, մեկ այլ ընտրող է հայտնվում միաժամանակ այլ ընտրողի հետ քվեախցիկում, կամ որ առողջական խնդիրներ ունեն, գալիս են ընտրության, ընտանիքի անդամների հետ են գալիս, միշտ ընտանիքի անդամները չեն կարող օգնել ընտրության հարցում ու այսպես փոքրիկ կոնֆլիկտ վիճաբանություն է սկսվում հանձնաժողովի անդամների հետ, այլ մտահոգություններ չկան, միայն ասում են էլի, որ շատ է հոսքը, այսինքն շատ ակտիվ են մասնակցում ու եթե համեմատում են 21 թվականին ընտրությունների հետ, իրենց համար բարդ է զուտ միայն մարդկանց քանակի հարցում։ Դու նաև զրուցել ես քաղաքացիների հետ, ինչ տրամադրությամբ էին եկել ընտրության։ Քանի որ շատ քաղաքացիների հետ են խոսել ու ամեն մեկ նստի նախընտրած քաղաքական ուժի իր մեկնաբանությունը տվել, միայն բոլորը միաբերան խաղաղություն են ուզում, խաղաղության համար են քվեարկում, բայց արժանապատիվ խաղաղության։ Բոլորը նշում են, որ ուզում են արժանապատիվ խաղաղություն, ուզում են լավ կյանք, ապահով կյանք, ուզում են, որ երկիրը զարգանա ու քվեարկում են հանուն դրա։ Այս ընթացքում որևէ հետաքրքիր ուշագրավ կամ արտասովոր դեպք նկատել եք, որի համաձայն կուզես պատմես մեր հեռուստադիտողին։ Այո, ինձ եւ մեր գործընկերոջը օպերատոր Էդիկին Մալաքյան շփոթել են արտասահմանցի դիտորդների հետ եւ ընտրատեղամասում այդ արտասահմանցի դիտորդը առանց տեղեկացնելու դուրս էր եկել եւ հանձնաժողովի քարտուղարն ասաց՝ «Ուրն այդ արտասահմանցիները ABC-ը ինչա»։ Մենք նշեցինք, որ մենք արտասահմանցի չենք, մենք տեղական լրատվական ենք եւ այստեղ ենք։ Նաև մեր հեռուստադիտողները առավոտյան 8-ի եթերը դիտելուց տեսել են, որ քո անձնագիրը 9 անգամ չի անցել, 8 անգամ չի անցել, 9-րդ անգամ անցել է։ Մաղթենք մեր հեռուստադիտողներին, որպեսզի համբերատար լինեն։ Այդ առումով խնդիր կա, որովհետև ID քարտերն ավելի հեշտ են անցնում, քան կենսաչափական անձնագրերը։ Ուղղակի ինձ թվում է որակի անձնագրի որակի խնդիրը, մենք ֆիքսել ենք նաև, որ այո, կենսաչափականները մի փոքր միայնումը չէ, էլի քաղաքացիներ կային, որ բարդ կարողացան այդ փուլը հաղթահարել։ Սա այլ ավելացնելու բան ունես։ Թերևս ոչ, հույս ունենանք, որ լավ կավարտվի օրը, որովհետև ծանրաբեռնված են բոլորը եւ լարված են բոլորը, մաղթենք, որ մեր երկիրը ճիշտ ընտրություն կատարի։ Շնորհակալ եմ Սեդա, շնորհակալ եմ օպերատիվ տեղեկությունների համար, զգույշ եղիր։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի իմ գործընկեր Սեդա Մակարյանի հետ։ Մինչ ընտրական գործընթացը շարունակվում է, իր աշխատանքն է սկսել նաև ԱՊՀ միջխորհրդարանական վեհաժողովի դիտորդական առաքելությունը։ Դիտորդներն առավոտյան այցելել են Երևանի Չայկովսկու անվան դպրոցում տեղակայված ընտրատեղամաս։ Տեսնենք, թե ինչպես էր առաքելության աշխատանքային մեկնարկը։
Մինչ քվեարկությունը շարունակվում է, քաղաքական ուժերը շարունակում են հայտարարություններ անել ընտրական գործընթացի վերաբերյալ։ Հայաստան դաշինքից պնդում են, որ առավոտից իրավապահ համակարգը խոչընդոտող գործողություններ է իրականացնում։ Հայաստան դաշինքը մասնավորապես հայտարարել է, մեջբերում է. այս խայտառակ եւ հակաօրինական վարքագիծը ոչ միայն հանրությանը տեղեկատվական տերորի ենթարկելու փորձ է, այլև ընտրական իրավունքի կոպտագույն խախտում։ Մեջբերման ավարտ։ Նմանատիպ հայտարարությամբ է հանդես եկել նաև Բարգավաճ Հայաստան կուսակցությունը։ Կուսակցության ներկայացուցիչ Իվետ Ատոնոյանի խոսքով առավոտից ճնշումներ են գործադրվում իրենց շտաբների նկատմամբ։ Նա նաև նշել է, որ այս իրավիճակը կանխատեսելի էր։ Առավոտյան ժամը 8-ից սկսած Բարգավաճ Հայաստան կուսակցության նախընտրական շտաբը ստանում է բազմաթիվ ահազանգեր տարածքային կառույցների շտաբերի ներկայացուցիչներից այն մասին, որ այսօրվա օրը սկսվել է իրավապահ համակարգի ներկայացուցիչների տարբեր օղակների հարձակումով, մասնավորապես Բարգավաճ Հայաստան կուսակցության տարածքային կառույցների ներկայացուցիչների բերման ենթարկումներով, կալանավորումներով, վաղ առավոտից սկսվել է տոտալ հարձակում Բարգավաճ Հայաստան կուսակցության տարածքային կառույցների վստահված անձանց, շտաբերի, ենթաշտաբերի պատասխանատուների նկատմամբ։ Տարատեսակ շինծու եւ մթածածին մեղադրանքներով մեր համակիրները, մեր կուսակից ընկերները մարզերում իրենց գործունեությունը իրականացնող շտաբերի պատասխանատուները մասսայաբար բերման են ենթարկվում, կրկնում եմ, տարատեսակ շինծու եւ մտածածին մեղադրանքներով։ Իհարկե այս իրավիճակը մեզ համար կանխատեսելի էր, քանզի նախընտրական քարոզարշավի ամբողջ ընթացքում նմանատիպ գործելավոճը ավանդական է դարձած եղել ընդդիմության ներկայացուցիչների նկատմամբ, սակայն այն, որ այսօր անգամ ընտրության օրը այս ծավալով հետապնդումները շարունակվում են ընդդիմադիր կուսակցությունների նկատմամբ, սա արդեն որևէ տրամաբանության մեջ չտեղավորվող փաստ է։ Միաժամանակ կենտրոնական ընտրական հանձնաժողովը տեղեկացնում է, որ հանրապետության տարբեր ընտրատեղամասերում առավոտյան բացակայել են հանձնաժողովի մի շարք անդամներ։ ԿԸ նախագահ Վահագն Հովակիմյանի խոսքով ընդհանուր առմամբ արձանագրվել է 50 անդամի բացակայություն 48 ընտրատեղամասում։ Ժամը 8-ի դրությամբ բացականեր ենք ունեցել 2005 տեղամասերից 48-ում ենք ունեցել բացականեր, այդ բացականներից ընդհանուր 50 բացակա է եղել, ընդամենը 3 դեպքերում 2 նախագահ եւ 1 քարտուղար է բացակա եղել եւ ընտրական օրենսգիրքը հնարավորություն է տալիս նույնիսկ եթե ընտրական հանձնաժողովի օրինակ անդամներից որևէ մեկը բացակայ, միևնույն է գործընթացը շարունակվում է, եթե անհրաժեշտ լինի ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահները նոր անդամ են նշանակում, այսինքն գործընթացը ընթանում է բնականon, այս ընթացքում բնականաբար ինչ որ տեխնիկական խնդիրներ են իրագալի, որոնք հնդածս արագ լուծվում են։ Ես օրինակ գիտեմ, որ նախագահ երկու նախագահների եւ քարտուղարների բացակայությունը պայմանավորված է քրեաիրավական գործընթացով, այսինքն մեզ դա արդեն զեկուցել է, որ ուղղակի տվյալ նախագահները եւ քարտուղարը գիշերը ձերբակալվել են։ Ձերբակալվել է հայ-ռուսական գործարար խորհրդի փոխնախագահը քննչական կոմիտեի տվյալներով նա մայիսի 31-ին Ռուսաստանի Դաշնությունից Հայաստան ժամանելուց հետո տելեգրամով խոստացել է Ռուսաստանի Դաշնությունում գտնվող հայաստանի քաղաքացիներին անվճար տեղափոխել Հայաստան, պայմանով, որ նրանք մասնակցեն ազգային ժողովի ընտրությանը։ Դիմակավորված անձինք Գյումրիում շրջափակել են ուժեղ Հայաստանի գրասենյակը, այս մասին հայտնում են կուսակցությունից։ Հայաքվե նախաձեռնությունն էլ տեղեկացրել է, որ 31.09 տեղամասում падգամավորության ԿՊԱ-ական թեկնածու Սարիկ Մինասյանը չլինելով տվյալ տեղամասի ընտրող եկել եւ զրուցել է քաղաքացիների հետ, ինչն ակնհայտ ընտրախախտում է։ Ահազանգեր կան նաև, որ ԿՊ-ի քարոզչությունով քվեարկության դեպքեր են արձանագրվում, կան նաև տեղամասերի մոտ քարոզչական պաստառներ փակցնելու մասին ահազանգեր։
Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շնորհակալություն, որ մեզ հետ էիք, մենք աշխատում ենք արտակարգ ռեժիմով, յուրաքանչյուր 2 ժամը 1 կլինենք ուղիղ եթերում, կունենանք հարցազրույցներ, ինչպես տեխնացուների, այնպես էլ դիտորդական առաքելություն իրականացնող խմբերի հետ, իսկ ընտրատեղամասերից ուղիղ միացումները կշարունակվեն ամբողջ օրվա ընթացքում։ Այնպես, որ շարունակեք հետևել մեզ սոցիալական բոլոր ցանցերում կամ այցելեք մեր պաշտոնական կայք 3w.abcmedia.am։ Իդեպ, հարգելի հետևորդներ, եթե նկատել եք ընտրախախտում, կասկածելի կամ ուշագրավ դեպք ընտրատեղամասում կամ դրա շրջակայքում, ուղարկեք մեզ լուսանկարներ, տեսանյութեր եւ կարճ նկարագրություն մեր Telegram բոթի միջոցով։ ABC լուրերի հաջորդ թողարկումը ժամը 16-ին է, տաղավարում կաշխատի Գառնի Մութաֆյանը։